Սիրելիներս, բարի կեսօր։ Այսօր օրը Կիրակի, Էլեն ջան, Կիրակի է, մի շփոթի մնացած օրերի հետ։ Օրը Կիրակի է, վեր կացել, գործերն արել, նորից արել, հաց կերել, հավաքել, լվացել երեխաների հետ։ Անձրևոտ մռալ եղանակ է։ Նոտիսիայով, լրաբերով հայտնեցին, որ այսօր գրեթե ամենացուրտ օրերից մեկն է ու տեղեր կան, որ ձյուն է գալիս, դեղին գոտի է, մեզ մոտ անձրև է, դե մեզ մոտ ձյուն դժվար գա, օրինակ վերևում Գրանադայում, այդ հատվածներում Սիերա Նևադա կգա, բայց մեզ մոտ չի հասցնում վերածվել ձյան, որովհետև այդքան ցուրտ չէ, ունենք անձրև, բավականաչափ, որ կարող ենք ձեզ հետ էլ կիսվել, իհարկե կատակ եմ անում, աղջիկներից ես անձրև սիրում եմ, բայց անձրևին չեմ սիրում ոչ մի բան անել, ուղղակի նստել, թեյ կամ սուրճ պատրաստել, երեխաները խելոք մնան, ինչ-որ ֆիլմ դիտել նայել, բայց երկու դեպքերում էլ բացառվում եմ, դե արդեն արձակուրդ եմ, վաղը ես աշխատանքի շաբաթ կիրակի տանն է, բայց վաղ աշխատանքի ու խեղճ մաման ասում, մամ, ես եթե գնացի, հեռախոսներն անջատելու եմ, որ հանկարծ թեկուզ զայրացնեն, չկարողանաս կապ հաստատել։ Երեխաների հերթով եկա ինչ-որ բան ուզելու, մտքից թելը կտրվեց, արդեն չեմ էլ կարող, վերջես այդպիսի բան է առաջացել մոտս, եթե միտքս կտրվում է, էլ չեմ հիշում ինչի մասին էր խոսքը, ինչևէ, մտահոգությունս, որ կարող է չչորանալ ոչ բաստուրմայի միսը, ոչ էլ շարոցները սիրելիներս, վախ ունեմ, որ հանկարծ կարող է չչորանալ, գիտեք, որտև շատ խոնավ է եղանակը, շարոցներն էլ էստեղ եմ դրել, բայց էլի մտավախությունս մեծ է, որ հանկարծ չհասցնի չորանալ, այդ պարագայում չգիտեմ, այսպիսի տհաճ եղանակ է, միշտ ասում չէ, այս վիետնամասը մեր շենքի ընդհանրապես չեմ սիրում սիրելիներս, ընդհանրապես, այստեղ ինչ ունեմ, երեք ավելացրել շփոթը, այսպես լցրել եմ, սարել է, հիմա մի փոքր հատված ուզում եմ վերցնել, վրան ավելացրել եմ ընկույզ, նուշ և չամիչ, հիմա մի փոքր հատված կվերցնեմ սուրճի հետ կխմեմ, մաման մի փոքր գնաց հանգստանա, Արտուրը հանգստանում է, երեխաների հետ այս բան ես եմ մնացել, ես էլ մտադրություն ունեմ պիցայի խմոր պատրաստել, երեկոյան պիցա կուտեն, դա կպատրաստեմ և քիչ այսպես ալարկոտություն է մոտս այս պահին, բայց ուզում եմ ինչպես էին դա ասում, կարակով թխված կաբլիտներ, որ կարող ես դու քո ցանկացած տեսքը տալ, ֆորմաները և թխել, հետո կարող են ձևավորել, քանի որ երեկոյան ես ու Արտուրը գործով տեղ են գնալու, շատ մեծ գաղտնիք է չեմ կարող ասել, որովհետև մնացած փոքրիկները չպետք է հա, կարծում մամաները հասկանում են ինչի մասին է խոսքը, քանի որ մոտենում է ու այդ պարագայում արդեն պետք է գնել, անել, դրման մտածում եմ լավ, բա պետք է գամ մի քիչ էլ հանգստանամ, որովհետև վաղ աշխատանքի եմ, բայց մտածում թխված կաբլիթի խմորը կարելի է անել, գնալ գալ երեկոյան 1-2-3 ու պատրաստել, չգիտեմ, բայց ուզում եմ իրենց հետ պատրաստեմ, եթե անկեղծ լինեմ խմորը տեսնեմ, ոնց եմ անելու կամ բաղադրիչները պատրաստեմ, իրենց կանչեմ, գան միասին, այսպես խառնենք, դնենք սառնարան, թող սառչի, հետո կուղարկեմ թխվելու, ինչ կարծիք է, գրեք մեկնաբանություններում, գրեք, տեսնեմ համաձայնեք, թե ոչ, բայց նախքան այդ ես մի փոքր կհամտեսեմ, սուրճը սեղանին է, պիցայի խմորը կանեմ, հետո նոր կգնամ, կկանչեմ, որպեսզի գան թխված կաբլիթն էլ, թե ասա ինչու եմ կամաց խոսում։ Աղջիկներս, պիցան Կրիստինայի հետ ենք պատրաստելու, ուրեմն դրել ենք 2 թեյ գթալ խմորիչ, ավելացրել ենք 1 հավկիտ, 1 ճաշի գթալ ոչ այսպես առատ, հա, շաքարավազ և կես թեյ գթալ աղ, կարող եք եթե չեք ցանկանում, որ խմորը մի թեթև քաղցր լինի, ապա կարող եք ավելացնել 1 ճաշի գթալի փոխարեն
մեկ թեյ գտար։ Հիմա Կրիստինյան սա կխառնի, որպեսզի դառնա համասեր զանգված, խառնի ձա։ Ու հետո արդեն կավելացնենք կաթը, կարագը հալեցված վիճակում եւ ալյուրը։ Կթողնենք կհասունանա, քանի որ եղանակը մեզ մոտ ցուրտ է, սառն է, սենյակային ջերմաշերում կթողնենք, կհասունանա դանդաղ, այդ ընթացքում մենք կհասցնենք գնալ մեր գործերը վերջացնել գալ ու երեկոյան արդեն պիցցա կպատրաստենք, չէ՞ ձակոք։ Լավ խառնի։ Այս մի ձեռքով լավ բռնի ապրեն, որ չընկնի ու դու խառնի։ Հիմա ավելացնում ենք կաթը որ վիճակում է սիրելիներս, խառնի գիտի։ Ավելացնում ենք նախավերջի բաղադրիչը հալեցված կարագը, խառնի բայ։ Եվ վերջում 450 գրամ ալյուր, պլյուս մինուս, բայց պետք է շատ խմորը ծանր չստացվի, հենց դրանում է գաղտնիքը, թեթև էլաստիկ խմոր պետք է լինի։ Հա, զգուշ, ներքև պահի, հենց որ հոգնոց կախուկ, ներքև պահի, միքսերը ներքև պահի, բան, վերը մի պահի։ Դժվար է, չէ։ Եթե չես կարողանալ դուրն համարի։ Հենց հոգնոց կտաս, ավելացնենք 450 գրամ ալյուր։ Կարող եք հունչեր ձեռքով, կարող եք հարիչի օգնությամբ։ Հիմա հատուկ այդպես խմորը պատրաստելու փաթիքներն է տեղադրված։ Խորը պայեք, լուսիկ դեմ, ներս պա։ Աղջիկներս, ես ու Արտուրն ենք եկել խանութ, գործեր ունենք անելու, առանց երեխաների ենք, այստեղ նայում եմ ծածկոտ սեղանի, թեպետ տոնական ունեմ, գնել եմ այն օրվանը, կարծում եմ, որ դա բավական կլինի, որովհետև կրեմի այսպես կաթնագույնի խառնուրդով ունեմ ծածկոտ, որը որ շատ սիրուն կարող ենք համատեղել միասին։ Վիկտորիաս այս տարի սա է ցանկացել, այսպիսի իրեն ընտրության եմ թողել, այս տարի այսպես հապճեպ է ամեն ինչ մեզ մոտ, դրա համար շատ այսպես չեմ էլ կենտրոնացել։ Սիրելիներս, վերջ ինձ մոտ 3 այդքան խմորից ստացվեց 3 գունդ եւ 3 տեսակի պիցցա եմ պատրաստել ու հիմա գնանք գալիս եմ։ Ու հիմա գնանք ուտելու։ Մեզ բոլորից ձեզ նույնպես մաղթում եմ բարի ախորժակ։ Սիրելիներս, բարի լույս, բարի օր բոլորիդ, չեք պատկերացնի ինչ ցուրտ է դրսում մեզ մոտ։ Պետք է գնամ աշխատանքի, դուրս եկա, այն էլ Արտուրն ասաց, ես կտանեմ, իրեն եմ սպասում, ցուրտ։ Մեզ մոտ է ցուրտ, երևի փետրվար ամիսը, որ ամենացուրտն է լինում, փետրվար մինչև մարտ, հա, բայց հիմա անտանելի ցուրտ է սիրելիներս, որ Հայաստանի սառը եղանակն է, որ ձյուն է գալիս, կանգնում է, սառչում է ու սկսում է սառը քամի ու ոսկորն է ծակծկում է, հիմա մեզ մոտ է, բայց դե սկսվեց ավելի վատ։ Արտուրը գա, գնամ աշխատանքի, 10 րոպե է մնացել չուշանամ, օրս վերջացնեմ գամ։ Սիրելիներս, բարի ուշ երեկո։ Մեզ մոտ ժամը 11:30 է, եթե անկեղծ լինեմ, բայց 1-2 գործեր ունեի կարևոր արեցի ու հիմա այս պահին ով կգուշակի ինչ է սա։ Այո, մեղրով, տորթի, նախապատրաստական փուլն է, այստեղ ավելացրել եմ 150 գրամ կարագ, ավելացրել եմ 100 գրամ մեղր, 80 գրամ շաքարավազ և դրել եմ կրակին, որպեսզի բաղադրիչները միախառնվեն, հենց սկսում է կողքերից եռգալ, ավելացնում ենք 1 թեյ գթալ սոդան և խառնում, սկսելու է զանգվածը կրկնապատվել, տեսեք ինչքան է բարձրացել, հետո ցած է իջնելու, մարմանդ կրակի վրա արագ խառնում ենք, որպեսզի այսպիսի գեղեցիկ
կարամելային երանգ ստանա և գրակից վերցնում ենք։ Հիմա կծածկեմ սննդային թաղանթով, կթողնեմ 10 րոպե, որպեսզի հովանա, հետո ավելացնելու եմ 2 հավկիլ։ Խառնելու վերջում ավելացնելու եմ ալյուրը։ Ստացվելու այսպես կրեմային զանգված, այլ տարբերակով եմ պատրաստում, պետք չէ ոչ գրտնակով բացել, ոչ էլ։ Ստացվում է 2 մեծ շերտ, կտրատում ենք, բաժանում ենք 4 մասի և վերջ այստեղ էլ կրեմն եմ պատրաստել։ Կրեմի համար դրել եմ 3 ճաշի գթալ ալյուր, 1 տուփ վանիլին, 150 գրամ կաթ և որպեսզի այսպես մի տեսակ կաթնային ավելի նուրբ համ ունենա, պլոմբիրի այսպիսի, ավելացրել եմ 2 ճաշի գթալ խտացրած կաթ, ամենը խառնել և դրել եմ կրակին խառնելով, որպեսզի թանձրանա։ Սա էլ փաթաթել եմ սննդային թաղանթով, թողնեմ հովանա և դուրս եմ բերել կարագ 250 գրամ, սենյական ջերմաստիճանի կլինի երկուսն էլ, կարագը կհարեմ, որպեսզի լավ սպիտակի փրփրի, այնուհետև գթալ կավելացնենք կրեմը։ Վերջ, ինչու գթալ, որպեսզի մարդես հանկարծ այնպես չստացվի, որ կրեմը շաղվի։ Սա էլ այսպես սիրելիներս, սա դեռ կմնա մի կողմ, մինչև այստեղ խմորը պատրաստ լինի, սա արդեն կա ու կա։ Իսկ ինչու եմ այսպես պատրաստվում, քանզի վաղը մամայիս ծնունդն է, այսպես տանն ենք նշելու, որովհետև երեխաների հետ դուրս գնալը դա մի այլ պատմություն է, գնում ես, հոգնում ես, ոչինչ չես հասկանում, ավելի լավ այստեղ տունը մենք մեզ համար, մեր ընտանիքով նշենք։ Դրա համար որոշեցի արագ մտածում էի պատրաստեմ, չպատրաստեմ, բայց հետո ասացի չէ, կապ չունի, իմը, օրինակ իմը չէի պատրաստել ու ցանկություն էլ չկար, թեպետ եթե անկեղծ լինեմ, տնական տորթից ոչ մի բան չի կարող նույնը լինել, որովհետև տնական պատրաստված տորթը այլ համ ու հոտ, դե մամայիս ծնունդն է, ուզում եմ իմ ձեռքով պատրաստեմ, որ ես ինձ լավ զգամ, դե իհարկե նվերները արդեն վաղը, այսօր ոչ մի բան, այսօր ուղղակի գիշերը կշնորհավորենք ու վերջ։ Հիմա կարևոր դժվար գործ արել եմ, որովհետև լիստերը շատ դժվարություն չի իրենից ներկայացնում, ուղղակի հարթեցնում, տեղափոխում ես ջեռոց թխվելու։ Կարևորը այսպես կրեմն է, դժվար բաներն արդեն պատրաստել ես, ու այս մեղրով այդ զանգվածի եփելու դժվարությունը դա է, որ ճիշտ եփես դառնահամ չլինի, որ գույնը գեղեցիկ ստացվի, բայց միևնույն ժամանակ շատ մուգ չլինի, եթե մուգ է ստացվում, ապա մի տեսակ հետո ուտելուց շերտերի մեջ այդ դառնությունն է զգում, որ փոքր էի մեղրով տորտ կամ այդ պտիչի մոլագո կամ ընդհանրապես սպարտակ չէի սիրում, իսկ հիմա մի այլ կարգի ավելի շատ այս տորթերն եմ սիրում, քան թե այն տոնական տորթերը, որ թխում ենք, սովորական դասական բիսկվիթով։ Մի խոսքով սիրելիներս, եթե ստացվեց կնկարեմ շարունակություն ցույց կտամ, եթե ոչ, ապա ինձ ներեցեք պատրաստի վիճակով ուղղակի ցույց կտամ, որովհետև արագ փորձում եմ անել, որովհետև վաղ աշխատանքի եմ, որ այսպես ուժ լինի մեջս, վաղը գոնե գնամ աշխատանքս նորմալ շարունակեմ, գործեր ունեմ դրանից հետո, դա էլ անեմ ու տուն գամ։ Սիրելիներս, մինչ ինձ մոտ լիստերը արդեն սարճում են, պատրաստ է, այստեղ ավելացրել եմ աղցանի մեջ դրել եմ եգիպտացորեն, թարմ սամիտ, 2 պիճեղ սխտոր, 100 գրամ ընկույզ և դրել եմ 1 հավի փապկամիս, 1.5 ավելի ճիշտ։ Ես սիրում եմ, որ ավելացնում են մարինացված սունկ, բայց քանի որ մաման սունկ չի սիրում, զերծ կմնանք սունկից, ուղղակի կավելացնենք տվյալ բաղադրիչները։ Հիմա ամեն բան պատրաստ է, ես դրել եմ մայոնեզ, դուք կարող եք փոխարինել թթվասերով։ Հիմա այս ամեն ինչը կխառնեմ և կտեղափոխեմ զարդարան, համեմունքներից էլ դրել եմ սև պղպեղ և աղ։ Կարծում այս աղցանի համար իդեալական է միայն սև պղպեղը, սիրելիներս։ Դուք կիսվեք, տեսնեմ այս աղցանը, որ տարբերակով եք դուք պատրաստում։ Վերջ սիրելիներս, աղցանն էլ է պատրաստ, ամենը համեմեցի, խառնեցի իրար և հիմա տեղափոխեմ զարդարան։ Վաղ արդեն կձևավորենք և կմատուցենք, փոխենք զարդարան։
Ինձ մոտ տորթը պատրաստ է արդեն վերջացրեցի, որոշեցի ազնվամորի վրան դնել և 1-2 պես որ մի փոքր ավելի գույները տաքացնեմ, ավելացրեցի թարմ նանայի ճյուղերը, խնդրեմ, այսպիսի տեսք ունեցավ տորթը, հիմա թողնենք որպեսզի ամբողջ գիշերը մնա սառնարանում համերն իրարով անցնեն և արդեն վաղը կարող ենք վայելել, սա էլ էսպես սիրուն է։